թափեմ փոշին, գիշերները Մուշո ջան։ Բարև ձեզ։ Դուք ո՞վ եք, ինչի համար եք եկել։ Ես փոստատար եմ, նամակ եմ բերել։ Նամակ։ Իսկ ում համար։ Մուշեղ Դանիելյանի։ Իսկ ի՞նչ նամակ եք բերել։ Որ ասեմ սիրային կհավատա՞ք։ Սիրային։ Մի հատ տվեք ինձ, հա, այդ նամակը։ Իսկ դուք ո՞վ եք։ Ես։ Ես այդ Մուշեղ Դանիելյանի կինն եմ։ Ես անպայման այդ նամակը իրեն կփոխանցեմ։ Տվեք։ Հա, այդ դեպքում ստորագրեք այստեղ։ Խնդրեմ։ Ահա։ Սա էր։ Շնորհակալ եմ։ Իհարկե, իմ դաստիարակությունը թույլ չի տալիս կարդալ ուրիշի նամակները, բայց դե իմ զգացմունքները թույլ են տալիս պատռել։